Ortniau der mer Iisus Hristos amen Hayr mer vor erginses Surp yeghitsianunko yegesse arkayutyunko yeghitsin gamko vor beserginis e verbi hsats mer anabazor tur mez aisor yev to mez zbardis mer vor bes ye mek togum mer ots bardabanats yev mitaniris mez iportsutyun al pergyaz mez ichare zikoy arkayutyun yev zorutyun yev par Avidian sta videniț amen. Eu vivu sfârșitul nostru a acestor când calcet soi vor mea. Orduțun e parcor, e vor tvoi vor cui serbo. Ajm e mișt, e avidian sta videniț amen. Hristos a ria Să vă mulțumim pentru vizionare.
Ozdobani maracija studzo, jeser kongo asfazatni, jevaracja menajster boc, jevaracji cer har kevech par, zamene megasor skorciale, kanzi mega horor to paniv jev korzo, jeva menaj megasor skorcel marti, mega mega hantrecej kvasnim, hastudzo stovutjun. Der vor mia, vor mir sich das macht das sein, was war sehr gut, ich nur zusammen an an das Gott. An selul naš gut, je bara čajem pod deste, a su deste zamna en bod to Paris. Je van ko se zes, da je han te sag jam sa na me. A za deste je vse, Marta ser na spad. Թողծ ես ամենեն հանցանս ձեր, դա ձեր ժամանակավ աշխարելով և գործելով Սպարիս, ուղես ձեր և ձրացիկա գյանս ձեր, հզորը ձեր բողորմածը նմապար, Հավիդյանս Հավիդենից, ամեն։
O e cătuțiun, e garoguțiun, e martasiuțiun, zoruțiun, e parca vidianăs, avidenița mea. Oh.
lacrimile lor. Oh,
թակավորություն անհոր եւ որդվո եւ օկույն սրբո աժմ եւ միշ եւ ավիդյանս ավիդենից ամեն Ստարատ մարդասիրությանդ կում, նայացի ժողովուրդս կո եւ իդաճարս այսօր, եւ արանդ մեզ, եւ ընդաղոթագիցս մեր, արադաբես օրմություն կո եւ ըսկտություն, զիքեզ վայել է պարկ իշխանություն եւ բադիվ, աժմ եւ միշ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Ամեն Ռուսում
եւ աստվածության սրբոր եկեղեցու, մստեր աղաչեցու։ Thank you.
Hristosi, Shabbat Vayere Kuyam, Yedina Kindus Amune, Mariam Magdalena Tzinie, Yus Mariam Ekan, Kerezvan Adesnelu, Yeva Ametzir Trasha Sheva, Vorove Perdi Roche Shtabi, Yerken Kiti Shtelo Modeca, Dărniți vera nicomu că doresc, una stres la rovă rog. Nărădesc că păi la tine mare, una razgesc că spita la tine stiună. Nărăviți fava mele proveții, e merele libeșe la, preștagă posețu ca nața sați, duc mi bateță, bine vor pentru mec Iisusim, vor faceți, ai smerce n-a, n-a livora în ciura n-a. Nici pe zic n-a sec, ghe-ghe, de sec ai veul pagațe, ghe biscuit de la țeca sa țec, nărașă ghe-tărin, de a de ciura n-a, ghe vana zesea din țăraci în lumea Galilea, ai de dragă de sec, a vasa țițez, ghe biscui na ho, ghe veți la putiam, ghe rezmaniți dur siele ro, vază țin așa gherte din tot meru. Ghe vangați Iisus, nărați mați, ghe la voasați, vorciui înțeles, ghe mărat potera ro, nărat potenit parveții, uier gărba gheții, nărat. Aici am anat Iisus, nărața sa, mi va pețec, gâna țec, ca să țec, din e faimelin, vor gând galinia, e vai de lins, Oh.
Գասեն էր երբեմն որ ժամ ոչ էր որդին, կամ էր երբեմն որ ժամ ոչ էր Սուրբ Հոգին, կամ թե ոչ էից եղեն, կամ հայլը մե էութեն է ասեն լինել զորդին Աստուծո, և կամ Սուրբ Հոգին, և թե փոփոխելիք են կամ այլ այլելիք, զայնպիսին սննձով է կաթողիկ է, և առաքելական Սուրբ եկեղեցի։ Իսկ մեկ փառավոր է Սուրբ որ հարած կանաց հավիդյանց, երգիր բաքանելով Սրբո երրորդության և միասվածության, հոր և օրդվո և օգույն Սրբո, աժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։ Եվ ևս հավիդյանս Սնձյա մեր ասուրբ երրորդությանդ, վայել է պարք իշխանություն և բադիվ, աժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն, օրդյան դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Yeah, me, ba, ba, ba.
Aleluia, aleluia. Am barțec ișcan că zărumă zări vești, am barțin drum ca videniție mățe ta ca vor părați. O vesa ta ca vor părați, te răsor zărutian giro, de garogii va ne razmi. Am barțec ișcan că zărumă zări vești, am barțin drum ca videniție mățe ta ca vor părați. O vesa ta ca vor părați, te răsor zărutian giro, de garogii va ne razmi. Să intre ta ca vor părați, Եվդեր զուրյանց, որդյա եկյալանվամ դյան որդություն որդալով չեր։ Vaiele parchi șcauțiun e badiv, aș mie mișe va vidiană sa videnița mea, sa va uciun,
Să vă mulțumim pentru vizionare!
որվասն ձեր եւ ազմած պաշկի, իկավություն եւ իթողություն մեղած։ Այս է արյուն իմ նրողտի, որ խաղաքը սեր եպ ազմաց եղանի, իկավություն և իթողություն մեղաց։ Thank you.
եւ մեզ այցարասես բարերար աստված աղահաչեն։ Աստվածածնի սրբոգուսին Մարիամու Եվ Հովանումը գրչին, Ստեփանոսի նախավգային եւ ամենայն սրբոց, Եղիցի Շադակի սուրբ պատարագ Սաղաթել։ Հիշյադեր ամենապավական ողորմությամբ քո ըստ հոգին երջանկայ Շադակ սրբազնագույն Գաթողոսին վազգենավ եապարին ըստ հոգևոր ծնունին հանքոս նաև լուսավորյա և դասավորյա սուրբ ըստ արքայությանդ երկնից և արժանյարա ողորմության քում Նաև հիշյաս հոգիսն հանգուցյալ առաշտորդացն արևմտյան թեմի, Կարեկնի սրբազան արքեպիսկոպոսին, Մամբրե սրբազան արքեպիսկոպոսին, Շնորհքա սրբազան արքեպիսկոպոսին, Թորքոմա սրբազան արքեպիսկոպոսին, Պապկենա սրբազան արքեպիսկոպոսին, Եվ Եղիշեի սրբազան եպիսկոպոսին, Հանքոս նոսան սուրբ ըստ արքայությանդ երկնից, Եվ արժանյարա ողորմությանը քում։ Եվ ըստ առավել
ձե բիսկոպոս ապետն մեր, եվս բատվագան հայրաբետ ամենայն հայոց, ըս դեր դեր քարեքին սրբազնակույն գատողի գոսն, շնորհեստես մեզ երգայնավուրս ուղի վարդաբեդության։ Հանրապետություն Հայաստան աշխարհի և միացյալ նանկած Ամերիկայի զորացուցես և պահպանեցես համայնամս ընդովանյավ ամենազոր աչոքո իշինության, իխաղաղության և անսասանության։ Աստուծո եւ փրկչիս մերո Հիսուսի Քրիստոսի ընձեզ ընդամենեսյան։ Ostrela,
Աստվածածիր, ըստ միշտ հույսըն Մարիամ, ամբեց ամեն այն սրբով իշեքով, ըստեք հետևյալ բարերով եւ լուսավորեսցե ըսկես Քրիստոս եւ Քրիստոս ասվածորդին հարուցյալ բրգիչը միտի լուսավորեցես այդ լույսի մեջ ենք այս պահուն արդեն սիրելի բարեբաշտ հավատացյալներ ձեր քայլեր առաջտորտելով դեպի այս սուրբ եկեղեցին դուք ձեր հոգին կբանար որ այնտեղ իջնի անգամ ևս հարուցյալ բրգիչը եւ մեր հոգու, մեր սրտի, մեր մտքի եւ մեր էությանը մեջ հաստատե նորին դեսիլքը, նոր կյանքով ապրելու դեսիլքը, Աստուծո հետ քայլելու ուխտը եւ խոստումը, Քրիստոսի ավետարանը դարձնելու համար, գենտանի եւ ապրող շնչող ավետարանը մեր կյանքի մեջ, սիրելի բարեբաշտ հայորդի, զադիգը բարձ բարերով քրիստոնյայի համար հավատքի դոնն է, զատկական արշալույսին մենք եկած ենք մեր հոգիներում մեջ վերցնելու լույսը Քրիստոսի հարության եւ այդ լույսով նաեւ գրագ դալու մեր հայրենու լույս հավատքին, սիրելի բարեբաշտ հավատացյալներ, քրիստոնեական եկեղեցին հաղթական օրեն եւ մեծ ծնծության կդոնախմբե զադիգը, որպես հավատքի ջանք եւ հոգեոր վերածննության օր, 2000 տարիներ առաջ մարդկության ջանքի մեջ տեղի ունեցավ անգրգնելի հրաշքը, քրիստոսի հարությունը, երբ Քրիստոս ասվածորդին իր հարությունը դարձուց մարդկանց համար, աշխարի մարդկանց համար ճանապարհը նոր կյանքին, որուն հիմքը կհանդիսանա հոգևոր եւ փարոյական վերածնունդը, Քրիստոսի հարության խորհուրդն է, որ այս առավոտ մենք կդոնենք մեր կյանքի մեջ,
Եր մերմիտ եւ հոգին գպանանք արասված, մեր ամբողջ էությունը գգետրոնացնենք աստվածայինին վրա, որ ուն ներշնչումով ալ գմբրնենք, որ ստեղ զվածը լալով աստուծո բատկերին համացայն հավատքի զորությամբ գարողություն ունի հրաշագործելու մեր կյանքը. Սադիկը դոնել հայ քրիստոնյայի համար գնշանագե լուսավորել մեր կյանքը Քրիստոսով, այլև ապրիլ նաև կյանքը ավելարանեն ճարակայտո պատկամներով, որոնք կնորոգեն մեր հոգևոր կյանքը, սիրելի հավատավոր ժողովուրդ, Քրիստոսի հարության խորհրդով ապրին մեր կյանքը, ինչպես եղավ նաև կյանքի ճանապարհը մեր նախնյաց եւ իմաստնավորի նահատակ սերունդին, որոնք հավատքով, կյանքով առաջնորդված իրենց կյանքը դարձուցին անմահության ճանապարհ մեզ համար. Նահատակ սերունդի պատարագումը դարձավ հոգևոր ժառանգությունը մեր կյանքին, անցնո 100 տարիներու կյանքը աշխարացրիվ մեր ժողովրդի զավակաց համար կխորհրդանշե կործնաբես հստակորեն, դեսանելիորեն եւ շոշափելիորեն հարության խորհուրդը. Հարության խորհուրդը, սիրելի բարեբաշ հայրենիք, պիտի ապրինք մենք կործնաբես, որպես քրիստոնյա հավատացյալներ, մեզ ամեն մեկունեությունը դարձնելով հայրենիքի ներկայությունը, որպես գրողը նահատակ սերունդի դեսիլքին, եթե Զադիգը քրիստոնյայի հավատքի դոնն է, ապա մեր ազգի զավակները Զադիգը ճարակայտած են իրենց կյանքով, անցնող 100 տարիներու կյանքը արդարացնելով նոր արարումներով եւ ստեղծագործ կյանքով. Այս օրերում հայոց ցեղասպանության 100-ամյակի ոգեգուցումը եւ նահատակած սրբատասումը արդյունության գոչ է բոլորիս համար, որպեսի շարունակենք ապրիլ հարության խորհուրդով, որ ուն արկածիկը հավատքի զորությունն է. Christ is risen from the dead. Blessed is the resurrection of Christ our Lord. Amen. My dear faithful in Christ, on this glorious morning, we are celebrating the blessed resurrection of Christ our Lord. Through his celebration, we make the commitment to walk with God. Through this celebration, we make the commitment to apply the messages of Christ our Lord radiating from the gospel in our everyday life. Through this celebration, no doubt, all of us, we feel in the depth of our heart the spiritual rebirth, the beginning of a new journey in our God-given life. The resurrection of Christ our Lord helps us to better understand the precious gift of God, what God has graced upon us, the most important gift that we ought to live wisely. Let us live our lives inspired by the victorious resurrection of our Lord and Savior Jesus Christ, as was the case for our forefathers, especially the martyrs who sacrificed God's most precious gift of life so that we may continue to live our ancestral Christian faith. Their message has become the legacy which we bear on our shoulders with great reverence and responsibility. The past 100 years of the Armenian history is a testimony of the resurrection of our people. The vast accomplishments of the Armenian people across the globe in the face of adversities ultimately symbolized the resurrection of our nation through the resurrection of Christ our Lord. Again, my dear faithful in Christ, to celebrate Holy Easter
is to uphold the Armenian Christian identity, to preserve our Christian character and the values which we commonly hold in reverence. And most importantly, to celebrate Easter means for us to protect the sanctity of the Armenian family, which is the guarantor of our perpetuity. Finally, to celebrate Holy Easter means to love and respect each other without reservation, to unite under the blessed dome of the Armenian Holy Apostolic Church, which contains the condensed history of the Armenian people. As we commemorate the centennial of the Armenian genocide and canonize our martyrs into the sainthood, we call upon our people to reawaken within their hearts the ancestral Christian faith and continue to live with the mystery of the Holy Resurrection, so that Christ, our Lord, will give us light in abundance. Սիրելի բարեբաշխ հավատացյալներ, զադիկը դոնել մեր կյանքի մեջ կնշանավորվի քրիստոնեական հավատքի կյանքով, կնշանավորվի հայրենասիրությամբ, եկեղեցասիրությամբ, ծառայասիրությամբ, ստեղծագործ կյանքով, միշտ առաջնորդվելով հոգևոր ու բարոյական արժեքներով, որոնք անհամեմատ են ու հավերժականոր են, ավելի ծանր պիտի գշտեն մեր ինքնությանը մեջ։ Վերջապես, զադիկը դոնել մեզի համար կնշանակե ապահովել հայ քրիստոնյայի ընտանիքի հզորացումը, հարկավաճումը և ներկայությունը որպես երաշխիքը հայ ցեղի հարադեպության, հոնարհինք Քրիստոսի հարության հորդին առջև, որպեսի Քրիստոս դարձնելով մեր կյանքի առաջնորդը, կարողականություն ունենանք մեր մեջ գտնելու Աստվածայինը և աստվածաբարգև այն հոգևոր ազգային արժեքները, որոնք մեզ կդարձնեն առաքյալները Քրիստոսի և Քրիստոսի սիրով նվիրականացված մեր նախնյաց հարազատ զավակները։ Հետևաբար, մեր հրավերն է, որ մեր ժողովրդի զավակները հեռու մնան ներկա ժամանակներու թելադրած հայու նկարագրին անհարիր պարկերեն և գարչած մնան քրիստոնեական վեհագույն արժեքներուն մեզի հաղորդված Քրիստոսի հարության խորհրդով։ Սիրելի բարեբաշխ հավատացյալներ, զատգական այս առավոտին մենք ուրախ ենք ողջունելու, որ մեր հետ է և մեզի հետ աղոթակից է մեր նախկին գլխավոր հյուպատոսը Հայաստանի Լոս Անջելոս և ներկայիս Մեքսիկոյի և հարագից երկիրներու դեսպանը մեծարգոտ դյար Գրիգոր Հովհաննեսյանը։ Ողջունենք անոր ներկայությունը և գմաղթենք նաև իրեն պատճառով երկար կյանք։ Մենք շուրջ երկու շաբաթներ առաջ կգտնվեինք այնտեղ, երբ պաշտոնապես Մեքսիկոն գաբեցինք Վեհապար Հայրապետի Սրբադար Գոնթակով արևմտյան թեմին, այնտեղ վկա դարձանք, ագարադես ստեղծանք, թե ինչպիսի բարի առաքելություն ինք կհաջողեցնե իշինություն մեր մայր երկրի, իմիբերելով նաև մեր ազգի զավակները և նաև իրեն գբարդինք այնտեղ ծնունդը եկեղեցական կյանքի, համայնքային կյանքի, որ այսուհետև տարագույշունին աշխույժ ճանապարհորդությանը մեջ պիտի ընդլա։ Ուրախ ենք այսօր այստեղ ողջունելու նաև Գլենդեյլի քաղաքային իշխանությունները, գլխավորությամբ քաղաքի, մայրաքաղաքի, ուրեմն գլխավոր ներկայացուցիչը, հանցին քաղաքապետ Դյար Զարե Սինանյանի, քաղաքակրուղի կողքին նաև քաղաքային խորհրդի անդամներեն Դյար Եվդիգին Արա Նաճարյանի, ինչպես նաև Glendale Unified District-ի ներկայացուցիչ Նահաբեդյանը, որ եկած է Նաիրի Նահաբեդյանը, եկած են մեզ հետ զադիկը դոնելու։ Ողջունենք նաև իրենց ներկայությունը և մեզի համար պատիվ է, որ մենք
որպես քաղաքատրուկնին հայազգի ներգայացուցիչ գլենդեի մեջ հանցին դյար Զարե Սինանյանի ծեր մեկ ուրախ ենք, որ այսօր մեր հարերարած մեծ ընտանիքի հետ միասին եկած է մեզ հետ սուրզադի գտոնելու Լոնդոնեն, հատկապես ազգային մեծ հարերար, մեծարքո դեր և դիգին Վաչե և Թամար Մանուկյանները, ողջունենք իրենց ներկայությունը. Եվ գաղոթենք Արփարին Աստված, որովհետև ուր որ կգտնվին, այնտեղ իրենք բարի նշան կգծեն Հայաստան, Եվրոպա, Արևելք, Հյուսիսային Ամերիկա իրենց դնդեսութենեն նյութը հոգի վերածելու տեսիլքով իրենց ծառայությունը կբերեն Աստծո պարգի համար։ Ձեր բարձ կգադար և մեր աղոթքը, որ Աստված ձեզ բարգև է գենաց կաճառով երկար դարիներ, որպեսի շարունակեք հայրենիքը և Սուրբեց Միածինը ձեր կյանքի տեսիլքը դարձնել։ Սիրելի բարեկամ հավատացյալներ, այս առավոտ մեր բարի մաղթանքները կբերեն ձեզի բոլորի հավատավոր ժողովրդի, մեր մաղթանք և խնդրանքն է, որ այս ստադիգը մեր կյանքի մեջ լավ շրջադարձային զադիգմը, որպեսի յուրականչուր հայ դան մեր յուրականչուր օջախներից քրիստոնեական հավատքը հիմքը դառնա մեր կյանքին։ Այդ հավատքով է, որ միայն մենք կարողանանք գարուցել ոչ միայն ներկան, բայց տեսիլք ունենալ գարուցելու վաղվան արշավույսը և հավերժականությունը մեր ազգին։ Մեր խնդրանքն է, որ ձնողներ, ձեր զավակներու շրտերու վրա դու հավուճան խորուրդը կովերկող աղոտք տնեք, խաչագնքել սորվեցնեք, որովհետև խաչով դուք ձեր զավակները կգաբեք անցյալին, անոնց ներկային իմաստ կուտաք և անոնց առջև կպանաք քալիք ճանապարհը նոր արշավույսներու։ Այս առավոտ մենք զատկական դոնյարիտով մեր շնորհավորությունները կբերենք Սրբոց Հևոնդյան ծմայրտաճարի ծխագամ մարմին բոլոր անդամներուն, անոնց հարագից մարմիններուն, գլխավորությամբ այս սուրբ տաճարի հոգևոր հովիվ արժանապատի դեր Խաժակ Կահանաշ Շահբազյանին, որ անցնող շաբաթվա ընթացքին բացառիկ կազմակերպությամբ ավագ շաբաթը դարձուց զվարթ շաբաթը մեր ժողովրդի հոգևոր մխիթարության համար։ Դեր Խաժակ, ձեր բարձ նկատառ, որովհետև որպես երիտասարդ իչքան ուրախ ենք, որ մեզի հետ նաև զատկական դոնը դվայել է իր աղոթական ներկայությամբ կերաշնորդ էր Վաչե Սրբազան արքեպիսկոպոսը, նախկին առաջնորդը Արևմտյան թեմին։ Սրբազան, ձեզ գործունեք և Սրբազանին գուղեցին նաև մեր հոգևոր եղբայրները։ Մեր մաղթանքն է այս զատգական առավոտին, որ դերը գենաց կաճառով երկար կյանք պարգև է ազգից վեապար հայրապետին, նորին Սուրբ Օձություն դեր դեր քարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին, որպեսզի անոր հայրապետական մագան մնա միշտ ծաղկյալ և վերածնդի միշտ հայաստանյան ծառայելական մեր մայր Սուրբ Եկեղեցին, որպեսի շարունակենք ճամփել Աստուծո խոսքը, շարունակենք քարոզել Քրիստոսի հրաշապար հարությունը և արդասանենք միասին Բողոս Արաքյանի խոսքերը, երբ գներբող է հարությունը Քրիստոսի գսե և լուսավորեսես կես Քրիստոս և Քրիստոսի հարությունը, թող լուսավոր է մեզ մեր յուրականչուրի կյանքը Քրիստոս հարյավ իմերելոց։ Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարյավ իմերելոց։ Եվ դուր մեզ համարձակած այն պարպարով պանալը սպերանս մեր, գարտալը սկեզ երկնավորդ հայր, երկել և ասել։ Thank you.
Χριστόσι, Ιησούσι, δερόντ μερόντ, εν φορούν και φοβούιτσαρ πόγε βόρα με αγαλή. Βαίλε πόρκης χανουτιούν ευ πατήρ, άζομι ευ μίς ευ αβιδιάνας, αβιδελίτς αμέν. Ορτնություն, եւ պարկ, որ, եւ որդվող,
Եվոքույն, սրպո, ամեն, աժմ և միշտ, և ավիդյանս ավիդենից, ամեն։ Christos ar javi mereloz. Abres manșu. Christos ar javi mereloz. Christos ar javi mereloz. Christos ar javi mereloz. Abre, abre, abre. Și cu Christos ar javi mereloz. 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 Բախտանիչ է հույսավադացելոց Քրիստոս ասված մեր, բախտյա, բախտանյա, եվորդնյա, չաբադավոր ժողովուրդս, ընդովանյա սուր և բատբագան խաչի ուտկրի խաղաղության, տրգյա, ազատյա, երևելի և աներևի ուշնամյա, դարժանավորյա գույթյամ խարավորա� Պատրաստ եք, դեստեմ ով պիտի կարողանա բռնել այս։